Մենք երգում ենք, մենք ուրախ ենք, մեր տրամադրությունը շատ բարձր է եւ այս ամենը շատ շուտով կրկնապատկվելու է, որովհետեւ մի շատ կարեւոր տեղեկության ենք անդրադառնալու, այնինչ տեղի ունենալու մեր Երևանում, այն էլ բոլորիս կողմից շատ սիրված հատկապես վերջին շրջանում շատ ակտիվ գործունեություն ծավալող Մատենադարանի շրջակայքում, ապա վստահ եմ, որ այդ նույն տրամադրությունը ձեզ մոտ գուցե տասնապատկվի կամ գուցե հարյուրապատկվի։ Այդ թե ինչի մասին է խոսքը։ Ես առաջարկում եմ մենք փակագծեր չբացենք, որովհետև ունենք հրաշալի առիթ զրուցելու մեր հյուրի հետ, ով արդեն տաղավարում է։ Մեր տաղավարում է Մատենադարանի զարգացման գծով տնօրենի տեղակալի պաշտոնակատար Տաթևիկ Մուրադյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով, դե ամբողջական իրավունքը ձերն է փակագծերը բացելու, խոսենք թե ինչ է սպասվում, ինչ հետաքրքիր նախագծով եւ նորությամբ եք այսօր մեր տաղավարում։ Շատ լավ, ինչպես գիտեք, այս տարի Հայաստանը հյուրընկալելու է COP17 միջոցառումը առաջին անգամ եւ շատ մեծ իրադարձություն է, որին ամբողջ երկրով պատրաստվում ենք եւ այս համաժողովի շրջանակներում մեր վաղեմի գործընկերները Armenia Tree Project կազմակերպությունը, ում հետ մենք արդեն ունենք կայուն համագործակցություն, որը շարունակվում է եւ շատ հաջող է, դրա մասին մի փոքր ուշ ավելի կպատմեմ, դիմեցին մեզ եւ ասացին, որ ունեն մի շատ հետաքրքիր գաղափար Մատենադարանի թանգարանի հարակից տարածքը կանաչապատելու եւ ստեղծելու նոր այգի։ Սա իրականում ասել մեր երազանքն է շատ քիչ է, որովհետև դեռևս Մատենադարանի հիմնադիր տնօրեն Լևոն Խաչիկյանը 1975 թվականին այս մասին գրել է իր դիմումի մեջ, որը ուղղել է այն ժամանակների համայնքապետարանին, այսպես ասած, եւ խնդրել է այս հարցին ուշադրություն դարձնել եւ կանաչապատել այդ տարածքը, եւ երբ որ մեր գործընկերները եկան եւ մեզ այս միտքը ասեցին, մենք միանգամից անցանք գործի եւ ահա կոլեկտիվ կազմակերպության հետ Նայիրե Խաչատրյանի եւ Armenia Tree Project մեր գործընկերների հետ կազմակերպեցինք մի աշխատարան Մատենադարանում, որին հրավիրել էինք տարբեր ոլորտների առաջատար մասնագետներին, ճարտարապետներ, դիզայներներ, արվեստաբաններ եւ այլն, ինչի համար, որպեսզի իրենք անեն հետազոտական աշխատանք։ Մատենադարանի այդ լանջի կանաչապատումը եւ այգու ստեղծումը այդքան հեշտ աշխատանք չէ։ Հատկապես եթե 1700 քառակուսի մետրի մասին է խոսքը։ Այո, տարածքը մեծ է, տարածքը բարդ է, քանի որ ինքը հարթ չէ եւ տարիներ շարունակ կարելի ասել վայրի վիճակում է, ոչինչ չի արվել, եւ որպեսզի ճիշտ աշխատանքները սկսվեն, այս մասնագետների այդ հետազոտական աշխատանքը շատ կարեւոր էր։ Մի ամբողջ օր, ասենց ֆոկուս գրուպերով բաժանված, իրենք անում էին այդ աշխատանքը, որի արդյունքում արդեն ահա կոլեկտիվ կազմակերպությունը իդեմս Նայրեի իրենք ստեղծեցին 3 կոնցեպտ։ 3 կոնցեպտ եւ անկեղծ ասած 3-ն էլ շատ հետաքրքիր եւ շատ գեղեցիկ մտքեր էին, շատ դժվարությամբ կարողացանք այդ 3-ից այո, բարդագույն ընտրության, որովհետեւ 3-ն էլ երազանքի պես մի բան էր եւ մենք կարողացանք ավելի շատ կենտրոնանալ մեկի վրա, որը իր մեջ ներառում էր հարուստ բուսական աշխարհ, որը արտացոլում է Մատենադարանի հարուստ ժառանգությունը նաև, ինչ որ մենք ունենք, եւ հիմա օգտվելով առիթից հրավիրում եմ ձեզ եւ մուտքը բաց է լինելու մեր հեռուստադիտողին փետրվարի 6-ին ժամը 4-ին Մատենադարանի գիտական մասնաշենքում բացվող ցուցադրությանը։ Ցուցադրությունը նվիրված է լինելու այգու կոնցեպտի տեսլականին։ Այսինքն այնտեղ մենք մանրամասն գործընկերների հետ միասին կներկայացնենք, թե ինչի մասին ենք երազում եւ ինչ ենք անելու գոնե այս տարվա շրջանակներում։ Պլանավորվում է նախագիծը 2026 թվականին իրականացվի։ Մեկնարկումը լինելու է COP17-ի շրջանակներում, այո, այսինքն այդ օրը մենք լենթը կկտրենք եւ որոշակի աշխատանքները արդեն կսկսեն, բայց բնությունը ունի իր կանոնները եւ այգին 1 տարում չի ստեղծվում։ Երևի մի քանի տարի կտևի ամբողջական աշխատանքները ավարտելը, բայց արդեն տեսանելի արդյունքներ մենք հոկտեմբերին կունենանք եւ կտեսնենք։ Հրաշալի։ Շատ հետաքրքիր է, ասեցիք բնության առնչությունը մշակութային ժառանգությանը, այս պարագայում եւ այս նախագծի շրջանակներում բնապահպանության եւ մշակույթի ու մշակութային ժառանգության կապը եւ ինչպես է բնապահպանությունը արտացոլվում մասնավորապես մշակույթի մեջ։
Գիտեք, որ Մատենադարանի ձեռագրական ժառանգությունը շատ հարուստ է եւ պահվում են ոչ միայն ավետարաններ, նաեւ միջնադարյան բժշկագիտական ձեռագրեր։ Այս ձեռագրերում շատ հարուստ բուսական աշխարհ կա եւ այգին ուզում ենք, որ արտացոլի նաև ձեռագրերի բովանդակությունը, այսպես ասած, որովհետև հետագայում մենք նախատեսում ենք իրականացնել կրթական ծրագրեր այս այգում, եւ այն, ինչը մենք կտեսնենք մեր ձեռագրերում եւ տեղում կծանոթանանք, նաև կարողանանք այգում շոշափելի վիզուալ արդեն այդ բույսերը տեսնել, հասկանալ իրենց օգտակարության մասին, ավելի այսպես ինտերակտիվ այգի ինքը կդառնա։ Մենք վստահ ենք, որ դա հենց այդպես է կլինի, կամ դա նույնիսկ կնպաստի այգի գալացողներին նաև թանգարան մտնեն, թանգարան այցելեն, մեկը մյուսին չի խանգարում, վստահ եմ հաստատ օգնելու է։ Խոսեցիք նրա մասին, որ եթե չեմ սխալվում, ներողություն, Armenia 3 project-ի հետ համագործակցության մասին, որ կանդրադառնաք, այ հետաքրքիր է թե ինչ անդրադարձ եք ուզում կատարել։ Այո, ունենք շատ հաջող համագործակցության փորձ եւ Մատենադարանը այսօր իր շուրջ համախմբում է իր ոլորտում առաջատար կազմակերպությունների։ Երբ որ ասում ենք առաջատար, դա ուղղակի խոսքեր չեն, եւ ես տեղյակ եմ, որ Armenia 3 project կազմակերպությունը նախորդ տարի գերազանցել է ինքը իր ռեկորդը, տնկելով 1 միլիոն ծառ Հայաստանի Հանրապետությունում եւ իրենց հետ ունենք շատ հետաքրքիր համագործակցություն Մատենադարանի վերականգնման բաժնի մասին վստահ եմ տեղյակ եք, լսել եք, որը տարածաշրջանում առաջատարն է եւ մենք այնտեղ ձեռագրերի վերականգնման համար օգտագործում ենք ճապոնական թուղթ։ Դա ներմուծում ենք հենց Ճապոնիայից իր բոլոր բարդություններով, լոգիստիկ եւ այլն խնդիրներով եւ մեր երիտասարդ վերականգնողները շուրջ 10 տարվա աշխատանքի արդյունքում ստեղծել են այդ թղթի, կարելի ասել, փոխարինողը եւ համարժեքը, որը մենք պատրաստում ենք հայկական թթազգի ծառերից եւ այս համագործակցությունը սկսվեց Armenia 3 project կազմակերպության հետ, երբ որ իրենք օգնեցին մեզ հիմնել այդ արտադրությունը, տրամադրեցին մեզ Չիվա տնկարանում իրենց տարածք, որտեղ մենք համատեղ տնկեցինք 70 ծառ, եւ այս թղթի արտադրության մեջ հետաքրքիրը նա է, որ այդ ծառերը չեն կտրվում, ընդհանրապես այդվում են ճյուղերը, եւ այդ ճյուղերից արդեն մենք պատրաստում ենք թուղթ, որը կոչվում է հայկական վերականգնողական թուղթ, եւ հոգում ենք ոչ միայն սեփական կարիքները, այլ նաեւ արդեն պատրաստ ենք տարածաշրջանում մատակարարել բոլոր ցանկացողներին։ Եվ այս համագործակցությունը շարունակական է, այսինքն այդ ծառերը, որ մենք տնկում ենք, հետագայում մշակում ենք, իրեն համատեղ էտում ենք, բերում ենք մեր արտադրություն, տեղում պատրաստում ենք թուղթը եւ այսպես շարունակ։ Հրաշալի։ Շատ հրաշալի։ Այսինքն սա նաև խոսքը գնում է փոքրիկ բուսաբանական այգու մասին, սա պարզապես շրջայցի համար նախատեսված այգի չէ։ Իսկ հստակ ինֆորմացիա ունենք, քանի տեսակի ինչ բուսատեսակներ են այգում լինելու, քանի անուն բուսատեսակ է լինելու։ Շատ է լինելու, բուսատեսակներից քանի որ խոսեցինք, անդրադառնամ նաև մի շատ հետաքրքիր գաղափարի, որ այսօր մենք իրականացնում ենք Մատենադարանում, դա Մատենադարանի արքայական բալասան մատենից ըմպելիքն է, որը պատրաստվում է 54 տեսակ հայկական բույսերից եւ առնվազն այդ տեսակները հաստատ ներկայացված կլինեն այս այգում, որովհետեւ մենք կարողանանք մոտիկից ծանոթանալ եւ հետագայում տեսնենք թե ինչից են պատրաստվում։ Ամեն պետք է արտադրության համար իհարկե։ Եվ մատենիցը ինքը արքայական բալասան է, որը ունի շուրջ 800 տարվա պատմություն, այսինքն մեր արքաների ըմպելիքն է եղել եւ գաղտնագրված է եղել ժամանակին ձեռագրերում, քանի որ համարել են, որ սովորական մարդիկ չեն կարող այն ըմպել, դա միայն արքաներին է վայել եւ մեր գիտնականները երկար տարիների աշխատանքի արդյունքում կարողացել են վերարտադրել այս ըմպելիքը եւ արդեն իսկ մենք ունենք իր նոր բրենդավորումը, նոր տեսքը, որը շատ գեղեցիկ է եւ ասեմ, որ նաեւ այդ փաթեթավորման մեջ մենք օգտագործում ենք այդ թուղթը վերականգնողական եւս մեկ անգամ ներկայացնելու մեր հարուստ ժառանգությունը եւ սեփական արտադրությունը։ Եվ այսօր մատենիցը վաճառվում է Մատենադարանում եւ հասանելի է բոլոր ցանկացողներին, եթե անգամ դուք արքա չեք։ Բայց հավակնում եք։ Գիտեք, քանի որ քիչ առաջ խոսեցիք հին ծրագրերի վերականգնման մասին, մենք այսպես հաճելի անակնկալ ունենք։ Առաջարկում եմ մնաք մեզ հետ, մենք միասին փոքրիկ տեսանյութ կդիտենք, որ մենք էլ ենք տեղեկացված, մենք էլ ենք աշխատում, մենք էլ ենք այսպես ամեն ինչին վերևից հետևում։ Միասին կարող ենք հետևել, հետո կվերադառնանք ու արդեն ձեզ հրաժեշտ կտանք։ Շատ լավ։
Դե ինչ բարելույս բոլոր նրանց, ովքեր հասցրեցին միանալ Առավոտ լուսոյի այսօրվա թողարկման վերջին րոպեներին, մենք խոսում էինք Մատենադարանի մասին, փետրվարի 6-ին կայանալիք գիտական մասնաշենքում Մատենադարանի կայանալիք ցուցադրության եւ նոր այգու կառուցման պլանների մասին, ինչպես նաեւ Տաթևիկի հետ շարունակում ենք զրուցել Մատենադարանի թանգարանի մասին արդեն։ Հավանեցիք տեսանյութը։ Շատ ոչ միայն տեսանյութը, նաև մեր աշխատողների Ահռելի աշխատանքը։ աշխատանք է։ Կարծում արեցից բաց թողնենք եւ նրանց ասենք եւս մեկ անգամ շնորհակալություն, որովհետեւ նրանք իրոք շատ պատասխանատու ու շատ կարեւոր աշխատանք են անում։ Բայց դուք թանգարանի հետ կապված հետաքրքիր բան եք ուզում։ Այո, ես քանի որ ժամանակը սուղ չեմ հասցնի խոսել ընդհանուր Մատենադարանի զարգացման ծրագրերի մասին, խոսեմ գոնե թանգարանի մասով, որ այսօր հսկայական աշխատանք է կատարվում նաև թանգարանի արդիականացման ուղղությամբ եւ ամենակարևորներից մեկը դա նաև որ մենք այսօր մեծ ուշադրություն ենք դարձնում անվտանգության համակարգին եւ հենց հիմա ներդրվում են արդեն սարքավորումներ այցելուների պայուսակների ստուգման, տեսահսկման համակարգերը նոր ամբողջովին փոխարինվել են եւ մենք ստեղծել ենք ներքին անվտանգության նոր ստորաբաժանում, որը շատ ավելի ուշադիր եւ ավելի այսպես մանրակրկիտ կհետեւի մեր արժեքների պահպանմանը, քանի որ լսում ենք բոլորս էլ աշխարհում ինչ է կատարվում եւ ոչ մեկ չէ կարող անգամ կանխատեսել, որ Լուվրի նման հեղինակավոր թանգարանից օրը ցերեկով բոլորի աչքի առաջ կարող են կատարվել նման գործողություններ, դա եւս մեզ ստիպում է, որ մենք ել ավելի ուշադրություն դարձնենք անվտանգությանը։ Բայց արեցից օգտվել էլի եղել են երբևէ գողություն։ Ոչ, Փարքասը չի եղել դեռևս, բայց մենք չենք կարող հույսներս դնել նրա վրա, որ չի եղել։ Մենք համապատասխանեցնում ենք միջազգային բոլոր ստանդարտներին մեր անվտանգության համակարգերը եւ ոչ միայն անվտանգության, նաեւ օրինակ շուտով կբացվի Մատենադարանում մի հսկայական սրահ, որը կլինի ելքը Մատենադարանից։ Մենք տարանջատ ենք։ Հիմա մենք ունենք մեկ մուտք, մեկ ելք, բայց ամբողջ աշխարհում բոլորս ճամփորդում ենք, գիտենք, որ թանգարանները հիմնականում ունեն մի մուտք եւ բոլորովին այլ ելք, որը արդեն իրենց հանում է շենքից հուշանվերների եւ ավելի այսպես ժամանցային ինչ-որ վայրով։ Հիմա մենք Մատենադարանում -1 հարկ ամբողջովին կահավորում ենք եւ նորոգում ենք եւ ունենալու ենք շատ գեղեցիկ գրախանութ, հուշանվերների վաճառք եւ մի փոքրիկ սրճարան, որի միջով արդեն այցելուները դուրս են գալու շենքից։ Նաեւ մենք հիմա անում ենք հետեւյալ ծրագիրը՝ աուդիոգիդերի տեղադրումը Մատենադարանում։ Գիտեք, Մատենադարանը հեշտ թանգարան չէ եւ անհատական այցելուի համար մի քիչ բարդ է կողմնորոշվել է եւ միշտ չէ որ մենք ազատ գիդ ունենք, որը կարող է իրեն պատմել եւ բացատրել, դրա համար մենք ներդնում ենք աուդիոգիդի համակարգը, որ ինքը անհատական արդեն կարողանա շրջել եւ ավելի իր համար པարզ լինի, թե ինչ է կատարվում այս թանգանում եւ ինչին ավելի ուշադրություն է պետք դարձնել։ Կարծում եմ շատ լեզուներ եք հաշվի առնում։ Այո, բոլոր լեզուները գրեթե, որ մենք ունենում ենք այցելուներ այդ երկրներից, այսօր նաեւ կա արհեստական բանականությունը, որը մենք ակտիվ կիրառում ենք մեր բոլոր ծրագրերում եւ այն լեզուները, որոնք ավելի քիչ են օգտագործում, կարող են արհեստական բանականության օգնությամբ շատ հեշտորեն ներառել նաեւ իրենց։ Ունենք նաեւ բազմաթիվ կրթական ծրագրեր, որից ամենակարևորներից մեկը օրերս առաջ բացված Ամեքի Մատենադարան կրթական ծրագիրն է, շոշափելով մատյանները, տեսողության խնդիրներ ունեցող անձիկ կարող են ծանոթանալ մեր ժառանգությանը։ Սա աննախադեպ է Մատենադարանում եւ դեռևս չի եղել նման ծրագիր եւ ցուցասրահներում տեղադրվել են մակետներ եւ ոչ միայն տեսողության խնդիր ունեցող անձանց եւ սովորական մարդիկ էլ կարող են մոտենալ եւ շոշափելով արդեն աուդիո ուղեկցությամբ լսել այս մատյանների մասին եւ ավելի մոտիկից ծանոթանալ։ Սա ընդհանրապես այն կարևոր Այս շուրջ մենք նույնիսկ տաղավարում հյուրընկալել ենք, զրուցել ենք ավելի մանրամասն, բայց դա իրականում շատ կարևոր թեմա է, որ միշտ կարելի է խոսել ու բարձրաձայնել։ Այո, սա այն կարևոր ծրագրերն են, որը հիմա անում, բայց ընթանում են ամենօրյա ռեժիմով եւ նաեւ COP17-ի հետ կապված ընդառաջ ասեմ, որ մենք ունենք մի կարևոր միջոցառում եւս նամականիշի մարում եւ մեր հարուստ բուսական աշխարհը ներկայացնող գրավոր ժառանգությունը մենք այս նամականիշներում կարտացոլենք աննախադեպ շարք է ստացվել, շատ գեղեցիկ, ամիսներ անց կլինի նամականիշի մարումը եւ հոկտեմբերի արդեն COP-ին ընդառաջ կունենանք Մատենադարանում նաև ցուցադրություն բացված բոլոր այցելուների եւ Հայաստան ժամանած հյուրերի համար։ Նաև հոկտեմբերին արդեն այգին էլ բավականին աշխատանքներ տարված կլինեն։ Ողջունելի են բոլոր աշխատանքները, որոնք ոչ միայն ուղղված են մշակութային ժառանգությունը փայփայելուն, այլև հասանելի դարձնելու բոլորին, բառացիորեն։
Մեզ մնում է ընդամենը ասել շնորհակալություն Տաթևիկ, որ մեր Ես- տաղավարում եք, ես մեզ եմ հետ ստեցիք շնորհակալ։ օրը, շնորհակալություն այս հետաքրքիր դերակցների համար, որ կիսվեցիք նաև մեզ հետ։ Ձեզ լավ օրվա շարունակություն ենք մաղթում։ Իսկ մենք դե Շարժվենք վերջին դեպի անգամ երաժշտություն վերջին եւ անգամ երաժշտություն չլսենք ու հետո վերադառնանք ու ստեսուն ասենք։